Արդեն ամիսներ շարունակ Լուկաշենկոյի համար Փաշինյանը ուրախության առիթ է դարձել։ Այդ եկեք նախ ֆիքսենք մեկ, սա առաջի դեպքը չի, որ նա հեգնում, ծաղրում կամ այլ տոնով խոսում է Նիկոլ Փաշինյանի մասին։ Իհարկե առանձնապես մեզ չպիտի ուրախացնի, որովհետև դա առնվազն անկախ նրանից ինչպես ենք վերաբերում Փաշինյանին, մեր արժանապատվությունը բնականաբար տրորում է, բայց այդ հեգնակի շերտի վրա չի ուզենա ուշադրություն դարձնենք, որովհետև Լուկաշենկոն այդ նախադասությունը հենց այնպես չէր ասում։ Նա Հայաստանի արտաքին քաղաքականության այն ելանելությունների ցույց տնում, իսկին ուզում էր Կուդա ձենից Արմենիայի շմեք նման արտահայտությունն է Լուկաշենկոն արել, մի քիչ ավելի լուրջ տոնայնությամբ, սա մոտավորապես դրա հեգնական ոճով արված արտահայտություն է, որը բացահայտում է այն, ինչը շատերիս համար գաղտնիք չի, որ Հայաստանի արտաքին քաղաքական մանևրի հնարավորությունները առանձնապես մեծ չեն, չնայած թվացial ակտիվիզմին, չնայած բոլոր ազիմուտներում Նիկոլ Փաշինյանի եւ նրա նախարարի ակտիվ ուրեմն շարժին, սրանով արտաքին քաղաքականության կամ դիվանագիտության արդյունավետությունը չի չափվում, որտեղ մենք տեսնում ենք, որ Հայաստանը էլի զրո դաշնակից ունի, մենք տեսնում ենք, որ այդ արտաքին քաղաքական ակտիվիզմը առանձնապես չի կապիտալիզացվում որպես անվտանգության մակարդակի բարձրացում եւ այլն եւ այլն։ Եվ մենք տեսնում ենք, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը միևնույն է, նույն արդյունքի է հանգում։ Այսինքն, այս ժամանակավոր հրադադարը կամ խաղաղությունը ոչ թե ինստիտուցիոնալ բնույթ ունեն կամ հետևանք են Հայաստանի Հանրապետության արդյունավետ արտաքին քաղաքականության, այլ ալիվի բարեհաճության հետևանք են։ Սա խորքերներ ենք մենք ուսումնասիրել, որ Վաշինգտոնը ըստ էության պաուզա է ոչ թե Հայաստանի համար, այլ Նիկոլ Փաշինյանի, որ նա կարողանա բարենպաստ միջավայրում լուծել իր վերարտադրության խնդիրը, հետո կատարել Ադրբեջանի տնային առաջադրանք, իդեպ Փաշինյանը դա չի էլ հերքում, որ նա խոսում է նոր սահմանադրության ընդունման մասին, ուղղակի հասկացեք, որ նա մեսիջ է հասցեագրում Ալիևին, որ վերընտրությունից հետո այդ հարցը կկարգավորեմ։ Իհարկե իրեն բնորոշ քարոզչական լապշաներով այդ տեղավորման ներքին օրակարգերի մեջ, բայց առանձին վերցած Փաշինյանը 2 կամ 3 լուրջ պատճառ չի կարողանում նշել, որ եթե Ադրբեջանի պահանջը բավարարումը չի մոտիվը, բայց որն է սահմանադրությունը փոխելու կամ նոր սահմանադրություն ընդունելու մոտիվը։